հիմա դրան։ Միշտ իմ ելույթից առաջ եք հիշում, պարոն Ռուբինյան։ Մեծարգո նախագահ, հարգելի գործընկերներ, քննարկում են կառավարության կառուցվածքի նախագիծը, բնականաբար մեծ տեղ ունի նաև արդարադատության նախարարության գործունեությունը եւ դրա տիրույթը, հատկապես այդ տիրույթում կարծում եմ հոկտեմբերի 27-ի գործը, որպես այդպեսին, այդ ամեն ինչի մեջ շատ կարևոր տեղ ունի, որտեղ որ գալիս եք ստեղից ասում եք հոկտեմբերի 27, հարգելի գործընկեր։ Մեկ հիշեք ձեր առաջնորդին միջև հոկտեմբերի 27-ը։ Մեկ հիշեք ձեր առաջնորդին։ Մեկ հիշեք, ինչ էր ասում ինքը իր մասին։ Ասում էր ես լինելով նախագահ իշխանություն չունեմ, ես անկախ արբիտր եմ, ընդամենը արբիտր եմ, ամբողջ իշխանությունը վարչապետի ձեռքում է եւ խորհրդարանի ձեռքում է։ Հոկտեմբերի 27-ին ինչ եղավ։ Խորհրդարանի նախագահը սպանվեց, վարչապետը սպանվեց։ Եվ ով զարմանք, այն եղնիկներով սվիտրով Հայաստան եկածը դարավ միլիարդատեր։ Պարոն Մանուկյանն էլ, որ այսօր 200 միլիոն քեշ դոլարի կողքը նստած գաղստեղ ասի կոռուպցիա են բացահայտել։ Պարոն Մանուկյան, կոռուպցիան բացահայտելու համար ստեղ գալ հասնել պետք չի, որ ձեզնից աչ թեքվեք, կնայեք ուղիղ կոռուպցիայի աչքերի մեջ, պարոն Մանուկյան։ Ասում է Անդրանիկ Քոչարյանը եւ թիմակիցները Վազգեն Սարգսյանի սպանությունից հետո պաշտոնների ցուցակ էին ներկայացրել եւ Տիկին Խամոյան այդ ցուցակից գոնե մեկը նշանակվել, հա, չի նշանակվել, որովհետեւ Վազգեն Սարգսյանի սպանությունից հետո Ռոբերտ Քոչարյանը մաքրել է ամբողջ պետական ապարատը Վազգեն Սարգսյանի կադրերից։ Եվ այո, Վազգեն Սարգսյանի սպանությունից հետո պետք է իր թիմակիցները Հայաստանում իշխանություն ունենային, բայց չունեցան, փոխարենը Ղարաբաղյան կլանը եկավ ու Հայաստանում զավթեց իշխանությունը, զավթեց, հարստահարեց ու 200 միլիոն դոլարը ջեբները դրած, հիմա էլ նստած է, որ գաք ստեղ ասեք, մենք կոռուպցիա ենք բացահայտում։ Դուք կոռուպցիա մի բացահայտեք, դուք որպես կոռուպցիա դրսևորում ինքնաբացահայտվեք, շնորհակալ եմ։ Սիրելի բարեկամներ բոլոր խմբակցությունների, մեր նիստի ավարտին մնացել է մոտավորապես տենց բոլորը որ կպցնենք իրար մի ժամ։ Ուզում եք հարամ անենք, հա, այս նստաշրջանը։ Ասենք ամոթ, հա, առանց բան խփոցու ավարտելը։ Զսպեք ձեր ցավը տանեմ, կա օրակարգ։ Օրակարգը կառավարության, սա նաև անհարգալից վերաբերմունք է։ Մեր ժողովրդի հանդեպ կառավարության ներկայացած կառուցվածքի, կառավարության կառուցվածքի հարցն ենք քննարկում։ Այդ հոկտեմբերի 27-ը բանը ամեն քարորիայի մեջ կա հայտարարությունների ժամ։ Ինչքան ուզում եք եկեք հայտարարությունների ժամ օգտագործեք, գտեք հոկտեմբերի 27-ի մեղավորներին։ Հիմա քննարկում ենք կառավարության կառուցվածքը։ Եվ այստեղ իհարկե մեծ խոսք ունի ասելու ուժեղ Հայաստանի լավագույն իրավաբան Էդգար Ղազարյանը, համեցեք, ելույթի հերթը ձերն է։ Կքննարկենք, բանավեճի գնացեք իրար հետ, Ալեքսյանի հետ գնացեք բանավեճի։ Պարոն Ղազարյան, համեցեք։ Վերջ էլ չեմ թողելու օրակարգից շեղում։ Հաջորդը ելույթ ունենալու հարություն մնացակ